Պարոն Թաթոյան, հսկական աշխատանք եք իրականացրել վերջին տարիների ընթացքում, ես կասեի, բայց ուզում եմ նաև ֆիքսենք, որ օմբուդսմենի ինստիտուտի նկատմամբ բարձրացման այս վստահության բարձրացման այս ցուցանիշը նաև ինչ-որտեղ կապված է ապահովությունից հետո ընդհանրապես պետական մարմինների նկատմամբ վստահության բարձրացմամբ։ Սա պետք է գոնե արձանագրենք, նաև մեկ այլ բան արձանագրենք, որ բողոքների աճը որևէ կերպ չի նշանակում, որ մեր երկրում աճել են մարդու իրավունքների խախտումները, այլ հենց նաև այդ վստահության բարձրացման հետ են կապված։ Մեկ խնդիր եմ տեսնում վերջին մեկ տարվա ընթացքում ձեր աշխատանքի, այն, որ դուք շատ խոսեցիք ապելության խոսքի գեներացման մասին, նաև զեկույցում եք այդ մասին բավական հիմնավոր նաև փաստարկներով նշել, բայց այս մեկ տարվա ընթացքում ես կարծում եմ, որ հատկապես պատճառը հետևանքային կապի դեպքում միշտ արձանագրել եք և խոսել եք հետևանքի մասին, մինչդեռ այս իրավիճակում հատկապես ապելության խոսքի դեպքում պատճառը չափազանց կարևոր է։ Այն, որ հասարակական կառույցները ամիսներով ուղղակիորեն վերբալ հայհոյանքների, վերբալ բռնության ներքո էին, դուք դրան չէիք արձանագրում, այն, որ հենց այդ նույն հասարակական կառույցների մոտ ուսուցիչներ, որոնք ամիսներով մարզերում հայերեն և մաթեմատիկային կամավոր հիմունքներով երեխաներին սովորեցնում, այդ նույն խմբակի կողմից վերբալ բռնության արժանացան, դուք դրան չարձագանքեցիք, սակայն արձագանքեցիք, երբ այդ նույն խմբակի նկատմամբ որևէ գործողություն իրականացվեց, արձագանքեցիք րոպեների կամ ժամերի ընթացքում։ Սա ինձ համար ցավալի արձանագրում է և պետք է փաստեմ սա և խնդրում եմ, արդյոք համարում եք, որ այս դեպքում ձեր գործողությունները ինչ-որ տեղ չեն հանգեցրել, որովհետև հոդված 3-ի Սահմանադրության հոդված 3-ի պաշտպանությունը նաև հենց պետական մարմինների, առավելապես նաև հենց ներողություն օմբուդսմենի ինստիտուտի պարտավորություններից մեկն է։ Տիկին Աբրահամյան, շնորհակալություն հարցերի համար։ Առաջին հարցը՝ բողոքների թվի աճը, ես որևէ անգամ չեմ ասել, դա 2018 թվականի ապրիլ-մայիս իրադարձությունների հետ կապված կապը ժխտել կամ բերել, ես ընդամենը փաստ եմ ֆիքսում և այո, իրավիճակի փոփոխությունը, դուք ճիշտ եք ասում, հանգեցրել է ողջ պետական համակարգի հանդեպ մարդկանց վերաբերմունքի փոփոխությանը, ավելին, քանի որ շատ մեծացել են ակնկալիքները, որովհետև նախկինում, օրինակ, մարդը կարող էր տարիներով իր գործը անհույս ունենալ, այդ փոփոխություններից հետո, օրինակ, մեր աշխատակազ մարդիկ գալիս էին հին տարիների փաստաթղթերով, դեղնած, այսպես հույս ունենալով, որ հարցը կլուծվի, իհարկե օրենսդրական մեխանիզմները ցույց չէին տալիս, բայց նույնիսկ կառավարությունը այդ ժամանակ շատ ստացավ բողոքներ, մենք էլ, օրինակ, մենք ամիս ունեինք, որ նախորդ ամսվա համար հուլիս ամիսներ, 18-ի հուլիս ամսին 17-ի համար 10 անգամ շատացել էին բողոքները, սա նաև վերաբերում էր ողջ պետական ապարատին։ Ինչ վերաբերում է ձեր նշած դեպքին, թույլ տվեք ամենայն հարգանքով, բայց սկզբունքորեն չհամաձայնել ձեզ հետ, որովհետև նախ առաջին ուզում եմ նշել, դուք ուզում եմ այսպես կամ հետո, եթե պետք է ես ցանկանայի, որ կամ արձագանքի ժամանակ մանրամասնեիք ինչ է նշանակում պատճառին, ես չեմ անդրադարձել, ես կարծում եմ, ես միշտ եմ անդրադառնում պատճառին, կարող է մեկ կամ երկու կոնկրետ հայտարարության պատճառ չնշվի, այդ հայտարարության էությունից ելնելով կամ այդ իրավիճակից ելնելով, մենք կարող ենք սիրով քննարկել ձեզ հետ, ինչ վերաբերում է, որ դուք այդ դեպքը կոնկրետ նշեցիք, ես պետք է ասեմ, որ նաև ես այդ դեպքով եմ հայտարարություն տարածել, և հատուկ ուզում եմ նշել, որ մարդու իրավունքների այդ երկու դեպքում էլ մեծ հանրային ճնշում կա, իսկ մարդու իրավունքների պաշտպանը նաև զգայուն է ինստիտուտը ինքը հանրային նաև արձագանքների նկատմամբ, բայց ուզում եմ հատուկ նշել, որ մարդու իրավունքների պաշտպանի առաջնային գործառույթներն են, այո, դուք ճիշտ եք նշում, հանդուրժողականության մթնոլորտի, համերաշխության մթնոլորտի, բայց կոնկրետ իրավիճակում մասնավոր անձանց հետ կապված մարդու իրավունքները պաշտպանը չի կարող այսպես մեղադրական կամ բանով ոչով խոսել, բայց ես մշտապես արձանագրել եմ այն խնդիրները, որոնք առկա են, հիմա էլ եմ արձանագրում, որ եղել են այդ ժամանակ և այո վիրավորանքի խոսքեր և ատելության և այլն, բայց ուզում եմ նաև նշել հատկապես, որ մարդու իրավունքների պաշտպանի աշխատանքը կենտրոնացած է նաև այդ առումով, թե ինչպես են պետական մարմիններին վերահսկել, ինչպես են նրանք նաև աշխատանքը կատարում արձագանքելու համար այս կամ այն իրադարձությանը։